մեջ չի լինում, մի գիժ է լինում։ Մի րոպե, այդ գիժը ես եմ։ Ինչ ճանաչող մարդիկ գիտեն, որ ես քնում արթնանում մի բան հորինում եմ, այս հորինածներից մեկն է։ Մասնակիցներից շատերին չգիտեմ, բայց հաստատ գիտեմ, որ նրանց փոքր ժամանակ պատմել են հեքիաթներ, որոնց մեջ ամեն ինչ լինում է։ Այս այդ հեքիաթներից չի, կարա եւ չլինի։ Ունենք 10 մասնակից, 10 անհայտ փորձություն եւ 1 անհայտ ուղղություն։ Գնացինք։ Առաջին երկու մասնակիցը իրար հետ չինգաչունգ են անում, ով որ կրում է չինգաչունգը, այսօր ունի բոլոր առավելությունները, գնում է լյուքս մեքենայով եւ իր բոլոր ցանկությունները կատարվում են։ Դա համար առաջինն է։ Չինգաչունգը 1-ից թե 3-ից։ 1-ից։ 1-ից։ Դե давайте։ Վաու։ Դե ինչ, դու այսօրվա հաջողակն ես ու ունես բոլոր հնարավորությունները քեզ լավ զգալու։ Նայ քեզ ինչ լավ ենք ճանապարհում շամպայնով, բան, նոմա բաց եմ, մի վարկյան բռնի կներեք ձեր գերազանցություն, որ ձեզ անհանգստացնում եմ։ Կարայք։ Մի խոսքով դու սիրում ես ալկոհոլ, չէ, քեզ լավ գիտեմ։ Դու ալկոհոլով հավեսով գնում ես, ասում ես տեղ ու այսօր իր մոտ ամեն ինչ լինում է, ինքը միակ մարդն է մոտ ամեն ինչ լինում է, այնպես որ քեզ մաղթում եմ հաջողություն ու բարի ժամանց։ Ահավոր երկար սպասեցինք, ահավոր երկար հավաքվեցինք, բայց ամեն ինչ լավ է, իմացանք ում համար է լինում, հիմա բոլորով տեղավորվենք, տեսնենք վերջում ում համար չի լինում, թռանք։ Ոնց եք ժողովուրդ։ Հաստատ։ 24 ժամ տարբեր փորձությունների պատրաստ եք, բայց որ տենց ուրախ դեմքերով եկել եք։ Բոնին հա, չէ։ Տեղը պատասխանում։ Չէ, պատրաստ են հաստատ։ Սևա, իմ համար արդեն փորձությունը սկսեց, որովհետև սպիտակ բոթասս տրորեցնի է։ Հա, այդ կարևոր ինֆորմացիա է, ինչ խոսք, ուզում եմ մի հատ ձեր գիդի կողմից կարևոր ինֆորմացիա, մինչև տեղ հասնելու ունենում ենք կանգառներ մի քանի հատ ու 2 կամ 3 հոգի բաց եմ թողնում ու ձեզ հուշումներով պետքա գտնեք ձեր անվանական քարտը, այսինքն ձեզանից մեկն է գտնում, այդ քարտը ով որ գտավ ինքը բավականին լավ վիճակում է գտնվում, իսկ ով որ չգտավ, արդեն երբ որ հասնենք վերջնակետ, այնտեղ է լինելու ինչ-որ բան եւ արդեն մնացած քարտերի բաշխումը կլինի, օքեյ։ Այս առաջին կանգառը լինելու է մի քիչ հետո, որից հետո հաց կուտենք, որ հանգարց անածին չտխրի։ Անածին, որ հաց չի ուտում, տխրում է։
Դու ելել ես Ջան, Սարը օրինակ սեյրը ինչ եք պատկերացնում, ուր են գնում մոտավորապես։ Սարը, Ում բայց սարը։ ոչ Սեյրանի։ Սարը, Ելնենք Սարը, ինձ քաղենք։ բոն, դու ինչ կասես։ Ես տրոս Ինձ եմ քաղենք տենում ինձ թվում է։ Չէ, իրականում Ան, Դիլիջան։ Դիլիջան, Մակ։ Էդ ամենալավ տարբերակն է։ Դու էլ Դիլիջան։ Դե ձեզ Դիլիջան կթողենք։ Ես ոբշե ավելի հեռու եմ մտածում Դե գոնե երրորդ վերևալի վրա թողեք, էլ ինչ կլինի։ Դեպի լաստի վերոտ Լաստի վերը որտեղ է։ Դիլիջան Պալյուբոմում։ Իջևան։ Այդ ուրիշ բան, ոչ թե Իջևան չի։ Կյանք ուր են գնում, դու հաստատ կիմանաս։ Ես Ստեփանավան։ Ենոքովանը։ Այ դու գուշակեց, ժողովուրդ ունեն գուշակած մարդ Ստեփանավան են գնում, հա բայը։ Դե որ ասեցի, հա։ Ական ջադեր է հաստատ, միտեղ լսել է։ Հա։ Հա, գուշակեցիր։ Վեց տարի ապրել ենք նույն տան մեջ։ Այդ երկի տակ խոսքի տենց տաշեր ա եղեք, հեֆեր ա եղեք, անսենց։ Ասում եմ գնա կյանքը քով այլ ոչ մի պատի մեկ սենց արեց սուպեր սա։ Ժողովուրդ հասանք մեր առաջին կանգառը։ Մեր առաջին կանգառում փորձությանը քարտի հետևից գնում են Բոնին ու Մարգարիտան։ Գնացինք։ Հիմա մեր տղաները ձեզ կասեն ինչ փորձություն է լինելու։ Բարը գալուց բիբար սրճարան, վերցրեք ջրով լի սկուտեղը, փորձեք գտնել թաքնված քարտը, այնպես որ սկուտեղի վրայի ջուրը չթափվի, քարտին մոտիկ անալուց մենք ձեզ կհուշենք տաք կամ սառը նիշերով։ Բաժակին գտնելու իրավունք ունեն։ Մոտիկ անում են, եթե սառնա հերվում։ Այսինքն եթե ջուր թափվի կրվում են։ Ուշադիր։ Գնաց։ Ունեք 3 րոպե։ Այս սեղանի հետ է կապված հաստորեն։ Կարասեղանի հետ կապ չունի ընդհանրապես։ Սեղանին մոտիկ է, լավ։ Մարգարիտան կրվել է, ջուրա թափվել, ստոպ։ Շնորհակալություն, Մարգարիտա։ Ես չեմ թափել ջուրը։ Շարունակի, դու ունես ժամանակ։ Ես ունեմ ժամանակ։ Այո։ Այո, դու կրվեցիր, քո ջուրը թափվեց։ Սառնա, Քո ջուրը թափվեց։ տակես, Ինչ է սպասվում։ Չգիտեմ։ տակես, Տակեմ։ տակես։ Ես պետք է քարտ գտնեմ, Հա, չէ՞ քարտ գտնես, բայց քարտը հիմա որ Տակես։ սենց նայում ես, կարելի։ Կո մոտա։ Կամ վերևնա կամ ներքև է երևի։ Բան երկրորդ րոպետ լրացավ, մի րոպե ունես։ Կո մոտա։ Ջուրը չի։ Վերևնա։ Կարամ տես Կարաս կհարց կպնես, տամ։ իրանց էլ կարաս կպնես։ Ստուգի կարող է իրանց Տակա։ մոտա։ Տակա։ Սիգարետ աստեղ։ Տակա, տակա։ Ես երտել հանացին ա ուզել։ Ժողովուրդ, հասանք Սևան, Սևանը ավանդույթ է, պետք է մի հատ իջնենք վսոտիկի ձեռքեր լվանալա բան չէ, հաստատ արած կլինեք ոնց էլ չլինի, մի հատ չգնանք Սևան ձեռներ լվան։ Լավ, իմ հետ իջնում են Յանան,
ու Դավոն, Աֆրիկյան։ Ներքևը կասեմ փորձությունը։ Եկեք, մասնակիցներս։ Ուրեմն հիմա դուք համար 6 քարտի համար, ստանալու համար, տալիս եմ ամեն մեկիդ մեկ անձեռոցիկ։ Խնդրեմ։ Պետք է կանգնացնեք մեքենա եւ փորձեք վաճառել այդ անձեռոցիկը։ Եթե երկուսդ էլ վաճառեցիք, ով ամենաթանկը կարողացավ։ Հենց տենց, մեկ վարկյան, Յան, սպասի, ժամանակը։ Դուք։ Իսկ ռեալ փողը պիտի վերցնե։ Ռեալ պետք է փողը։ Փող կա։ Դրա մեջ փող կա, ավելի լավ։ Լուրջ։ Կարող Ժամանակը գնաց, խնդրեմ։ Sorry։ Ավտո պետք է։ Так։ Երկուսը ստեղ այս Որտեղ ուզում եք։ Պետքա վաճառեք կարևորը։ Պարտադիր է կանգնացնելը։ Այո, Հաստատ կարող են ավտո։ այն մեր մեքենան է։ Ժամանակդ գնում է։ Հա ոչինչ։ Ավտո պետք է լինի։ Բարև ձեզ։ Ներողություն, կներեք էլի։ Բարև ձեզ, մի րոպե։ Բարև ձեզ։ Ներողություն ենք խնդրում։ Դավ մեքենա։ Խաղի մեջ ենք էլի։ Այս անձեռոցիկը պետքա վաճառեմ ես հիմա շատ արագ։ Բարև ձեզ։ Ես հիմա վաճառում եմ այս անձեռոցիկը հնարավորինս ինչքան, այսինքն չգիտեմ, 200 դրամ, այնքան այնքան փող ուզեմ։ Բարև ձեզ։ Հարազատ, աղոթում եք մեկ աղոթան շրջանակներում ես պիտի բան անեմ, այս անձեռնոցիկը վաճառեմ ինչ-որ մեկի։ Բայց բանը այնա, որ պի ռեալ դες փողը տաս, ես Ախորցակ ճարապած ես։ մերնեմ է սրտի, հիմա ինչքան շատ տա, չեմ ասում դες մեջ գումար տաս, բայց ով շատ վերց է այս վաճառից ինքը հապում է։ Յանան ունի 1000 դրամ։ 70 տվեք հերիք հայրակ։ Ակարա յանան է։ Չգիտեմ։ Հա, 200 դրամից ավել չտակ իրան։ Ես կանամ չի խառնում եմ։ Հա, կարաս։ 1000 դրամից ավել հանգարց իրան չտակ։ Նայեք, մի րոպե աչքեզ դից տա։ 1000 դրամից ավել չտակ հանգարց։ Մի րոպե։ Ես կանամ։ Կարա։ Այդ րոպեները չի լրանում։ 10 դրամ չկա ավելի։ Մեկ րոպե ժամանակ։ Լավ, всё, ապրես։ Երեխեք ջան, ուրեմն 1000, Լսի։ բայց ով առաջինը վաճառեց, Յանան։ Էնպես որ համար 6 քարտը տրվում է Յանային։ Շնորհավոր։ Դավեթ 1000-ի հեսա մի բան կանենք։ Գնացինք։ 2000-ի կարաս անես։ Դե ինչ, այստեղ ավանդույթ է դարձել կանգնելը, երբ որ այս ճանապարհով անցնում ենք, այստեղ ինձ պետք են 3 հոգի։ Կլինի Անատին, Մանուկ Ալեքսանյան եւ Դավիթ Ռե։ Գնացինք, հետո կասեմ ինչ եք անելու։ Դե ինչ, մի կտոր հաց շուտենք երեխեք ջան։ Գնացինք։ Բարև ձեզ։ Հացերը պատրաստ են, եկեք գնանք վերցնենք։ Գնացինք լինում է չլինումեի հացերի մոտ։ Հիմա մեզ տալիս են լինում է չլինումեի 3 հաց, 3 մասնակիցներ, ու դուք պետք է այդ հացը սենց պոկելով ուտեք ու տեսնեք որ մի հացի մեջ է քարտը։ Հեսա հացերը ձեզ կտան, ընտրեք ձեր հացերը։ Մեջտեղինը, վերցրու, զիջում ենք աղջիկան։ Անպայման։ Տակինը։ Ուտելով։ Անացի։ Ուտելով գնացինք։ Շնորհակալություն կազմակերպիչներին, շահել եմ հաց։ Բայց ես պայքարում եմ դիվիդենդ։
DVD-ի համար էին պայքարում, հաց ստացան։ Ախի մն փոքրիկը տոտիկաների նարկա մորեն կոշի։ Էդի դիրելի։ Քանի որ այս ճանապարհի վերջին փորձությունն է, մենք որոշել ենք տղաները Լիայի համար պայքարեն, օգնեն, որ ինքը հաղթի, աղջիկներն էլ գոռին։ Իսկ նրանց փորձությունը 1 րոպեում ով ավելի արագ փուտի կուկուռուզ։ Հիմա խնդրում եմ տվեք նրանց կուկուռուզները։ Մի րոպե։ Տակա, արագ ուտել չի։ Մի րոպեում ով ինչքան Ով կերավ։ ինչքան կերավ։ Մի րոպե։ Մի վարքյան։ Դավայցի։ 1, 2, 3 գնաց։ Լիա ներդավիլը միացնել է, գնացիք, լիա։ Ախիա օրը դարը։ Լացումը չեմ Աչքերից Ես ես կողմից կանեմ դու ֆրացրա։ Գորը ջոգինա որ կրվում է պրոստա հանդիստ վայելում է։ Զաթոյի վրա ջեն խնդրում։ Այս վերջում եմ տալու։ Արդեն կարաս իստում մի քիչ հանգիստ ուտես։ Սազի զարը գիտես կան ավլեցել տվել։ Ստոպ։ Ճանապարհի փորձությունները անցանք։ Մի քանի հոգի չունեն իրենց քարտերը։ Էլ տեղ չունենք կանգնելու, հաջորդ կայանը դժոխք։ Բարի գալուս գետահովիտ ռեզորտ, ձեզ ցանկանում ենք ամփորձանկոր։ Դե ինչ, ունենք 1, 2, 3, 4 արդեն մասնակից, ով ունի իր քարտերը։ Ունենք 1 սպիտակ քարտի Լիդիա, ում հնարավորություն ա տրվում ամեն ինչ անել այսօր, եւ ունենք 5 մասնակից, ովքեր դեռ չունեն իրենց համարները, եւ այդ 5 մասնակիցներից մեկը լինելու է սև քարտի օկտատերը, կարելի է ասել։ Հիմա Ովա, ահան, դե նստեք։ Չէ, այս 5-ով։ Գնացինք 1, 2, 3, քաշեք։ Ով ինչը բռնում է, քաշում է։ Էսովա։ Ռեյ։ Ռեյ, շնորհավորում եմ քեզ։ Դու քանի որ այն ակտիվ մասնակիցներից ես, ով ասում էր, որ ավելի լավ է, որ բոլորս իրար հետ ենք, ինձ սպիտակ քարտը չի ընկել, շատ ասեցիր, ոնց որ քո համար այսօր լիքը բան չի լինում։ Ուզում եմ մի բան էլ տեղեկացնեմ, որ այսօր մեր սպիտակ քարտի մասնակիցը ինչ ցանկանա, դու պետք է անես։
որ վարքյանին ուզի, դու պետքա բարից իրան սարքես յուրաքանչյուր կոկտեյլ եւ այլն։ Okay? Okay։ Համար 3 Բոնի, դու այսօր հարցնում ես սպիտակից, որն է քո փորձությունը, քո չելենջից առաջ ինքը քեզ կասի։ Նստի։ Համար 4։ Համար 4, դու նույնպես հարցնելու ես սպիտակից քո չելենջից առաջ, կարող ես նստել։ Համար 5։ Ես եմ։ Լիա։ Լիա ջան, դու երգելու ես հայրենասիրական երգ, Թայլաթի մահը, բարձրունքի վրա, եւ ամեն անգամ գինիլից ասելիս պետքա գինին այնպես խմես, որ թափես վրատ։ Եթե չէ, պարտվում ես։ Համար 6։ Համար 6-ը մեզ մոտ Յանան է։ Յան, դու այսօրվա հեքիաթասացն ես։ Հարկավոր է օրվա ընթացքում 3 անգամ նույն հեքիաթը պատմես 3 մասնակցի, բայց նենց որ իրանք մինչև վերջ քեզ լսեն։ Սկզբից մինչև վերջ պետքա պատմես, մենք քեզ կասենք երբ, ամբողջ օրվա ընթացքում 3 անգամ շատ տարբեր սիտուացիաների ժամանակ պետքա մոտենաս մի մասնակցի ու քո հեքիաթը պատմես սկզբից մինչև վերջ, բայց ինքը պետքա մինչև վերջ քեզ լսի, եթե չլսես դու պարտվում ես։ Նստի։ Լավ ստիպված կլսենք։ Համար 7։ Իմ սիրելի Մարգարիտա, դու այսօրվա մաքրուհին ես։ Քեզ ինչ հանձնարարություն կտան, մենեջերը, դու դա անելու ես, ինչ էլ որ լինի, ամբողջ օրվա ընթացքում, ու եթե ինքը դժգոհ մնա, դու պարտվելու ես, նստի, կասեմ վերջում, համար 8, համար 8, դավ, քեզ տալու ենք, քեզ կտամ շուտ ասելուք, որը կսովորես, ու դու այսօր բոլոր մասնակիցների փորձություններից առաջ պետք է այդ շուտ ասելուք մոտենաս ասես։ Ու եթե հանգացրես ֆիսետ։ Պարտվում ես։ Համար 9։ Օ, թույն։ Մանուկ, ես մտածում եմ, որ դու լավ ձեռք ունես, որովհետև այսօրվա ընթրիքը դու ես պատրաստում։ Բայց քանի որ մեր ընթրիքը ձուկ է եւ խորոված, այդ ձուկը պետքա դու քո ձեռքով մաքրես, սիրուն, ակուրատնի, համեմունքներով։ Ունենք մանգալ, որտեղ կանես, ու եթե մասնակիցներից ինչ որ մեկին դուր չեկավ, դու պարտվում ես։ Կգաս կասեմ ինչ անես։ Համար 10։ Ես եմ։ Գոր, ես քեզ այնքան եմ սիրում։ Ինչ ես արել։ Այսօր օրվա մեջ 3 անգամ քեզ ասելու եմ հայտնի մարդկանց Instagram-յան էջ ու ասելու եմ կոմենտ, պետք է մտնես գրես իրանց։ Okay։ Ինչ ասեմ, բայց չպետք է ջնջես։ Okay։ Okay։ Ասեմ ինչ է սպասվում պարտվողին կամ challenge-ը չանողին։ Նա մնում է այստեղ, նրա ոտից վերցնում են բոլոր գումարային միջոցները եւ նա վերադառնում է Երևան ոնց որ ինքն է ուզում։ Իրա ոնց որ միջոցներով։ Այնպես որ փորձեք կատարել ձեր։ Արամ ես կարամ հենց բուդես բացեմ, սենց տղասիկ կա։ Ձեր challenge-ը։ Եվ եւս մեկ կարևոր բան, հիմա քաշելու եք համարներ եւ պետքա փնտրեք ձեր տնակները, որտեղ գիշերելու եք։ Խնդրեմ։ Չենք նայում, քաշում ենք։ Սիրելի Սև, քոնը առանձին։ Դու VIP ես մնում եւ առանձին, առանց ոչ մեկի։ Առավելություններ ես ունեմ։ Ում համար առավելություն է, ում համար չէ։ Կտենանք այդ առավելությունները, տեսա մի քիչ հետո։ Դե ինչ, գնացինք։ Հիմա մեր աղջիկներն են գտնում իրանց տները։ Գնացինք։ Արի մեծ հաց դի ուտեմ նախ սոված։ Օհ։ Նայեք ով էր բոթասս կեղտոտում։
Նայեք 4 անգամ բոթասը։ Անցի տուն հələ։ Եկեք տեսեք ինչ ուլուտի է, բայց կա Կյանքս կերար աղջի։ Մի նկարեք բռատ։ Այլե դու իմ Հուսով եմ դաժան բան չի լինի։ Ես էլ եմ հուսով։ Բարև ձեզ։ Եկել եմ իմանամ ինչա սպասվում ինձ։ Ինչ-որ մուզես եկել է։ Նկարենք մի քիչ։ Իմ դեմքին։ Բարեկամներս որ տնան սխալ չեն հասկանա, չէ՞։ Ծիրանի ծառից ծիտիկը ծրտեց, ծիրան ծախող ծովինար տյոտյայի ծիծիկի ծերին։ Մալադեց։ Գովելի էր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք Մարգարիտան եք։ Այո։ Դուք պետք է այսօր ինձ օգնեք։ Դեմ։ Գնացին։ Ինչ ենք անելու։ Մարդություն։ Թույն։ Թույն ում համար, ով որ կխնդավրես, թե թույն իմ համար։ Շատ ասազում։ Հա։ Նեն Իսկ հայելի կա ձեր մոտ որ ես ստենամ ոնց եմ խայտարակ եղել։ Հարասնաս։ Բոն, բայց ինձ թվում է սազում է, կստացի դու չգիտես, ուղղակի այսօր ամբողջ օրը սենց պետք է մնաս։ Դաժե սենց քնեմ, գոնե Քնելուց կարաս մաքրես, բայց դες չլինի որ մի ժամից քնես։ Հա, որովհետև Լիայի հետ եմ քնելու, սենց կարող է Շատ լավ։ վախենա։ Մի հատ նայենք։ Դուր ասեմ ոնց եմ մաքրում, դուր էլ։ Բրթի մի քիչ էլ բրթի, ստեղ մի քիչ զիբիլ ես թողել ես եմ մաքրի։ Դու գնա քո չելենջը արա։ Ես չելենջ չունեմ, ազատ քաղաքացի եմ։ Դա իդի։ Արի սելֆի։ Իսու որո։ Բելա չավիցես։ Ոնց Snapchat-ի ֆիլտր լնեմ։ Բելա չավիցես, բայց Սելֆի անենք։ Պատկերացնեք ես ինձ FaceTime-ով զանգեմ իմ քերին, ով Ռուսաստանում ապրում ու ինքը կարող է Ավտարից է դա։ Հա, ինքը Պսկով տեղ։ Պսկով տեղ չի, բայց քերի է։ Ոյ մամա չկերի դագեջա կարմի։ Էսի պիտի սես մնայես, նո։ Էսի գիտես ինչից եղավ, вообще-то էսի մեյքափ չի։ Էսի եղավ այն ինֆորմացիայից հետո, երբ որ իմացա ես քո հետ պիտի քնեմ։ Սեր ասում ենք իրար չենք քնելու։ Չէ, քնելու, նայես դու ինչ մտքով ես ասում։ Բայց ոչ մի մտքով չեմ քնելու ես քո հետ։ Չես կարող ասես։ Կարամ ասեմ։ Վստահ մի եղի, դեռ գիշերը չի եկել, դեռ կա մի քանի ժամ։ Սպասեք GoPro-ով կտնենք սաղ։ Շայսի։ Գնանք տեսնենք Լիդիան ինչ է ուզում, որ Անատին անի իր չելենջի ժամանակ։ Ան։ Հաջան։ Քո չելենջի ժամանակն է։ Ես արդեն վախում եմ։ Ինչի, մի վախեցի։ Լիդ ինչ է անում։ Ծիրանի ծառից ծիտիկը ծրտեց, ծիրան ծախող ծովինար տյոտյայի ծիծիկի ծերին։ Եկավ գնաց։ Բարև ձեզ։ Cute-ի։ Նիկի Մինաժն ես։ Տիգրիտարը։ Տեսակ ես վրայինը տեսել եմ, ես գուպալիկը։ Ուպալիկը Սանսում է, կարակ իրար հետ մնա գիշերը։
Դավ չգցես քեզ, չես գցել էլ այդ ունը։ Չէ։ Չգիտես որտեղ ես մնալու։ Սաղ տարածքում անեմ եկել։ Լուրջ ես ասում, լավ, արի քեզ հուշեմ։ Էս կողմ։ Հեն, դավ։ Ինչ ես պատկերացնում, ինչ է մոտավորապես լինելու։ Պատկերացումներս մի քիչ շատ են։ Հա։ Դե չգիտեմ Լիդիան ինչ առաջադրանքներ ինձ կտա։ Առաջադրանքները հեչ, որտեղ ես մնալու։ Հա, մնալու։ Հեչ պատկերացնում ես։ Մոտավորապես պատկերացրել է ինչ որ աղախնային հատվածում։ Իսկ դու պատրաստ ես, չէ՞։ Ես պատրաստ եմ, որովհետև խաղին մունատ։ Հա, հավես է։ Ընկել ենք պետքա քաշը։ Շատ լավ հավեսով տեղ է, բայց լման եմ գալի։ Հա, այսին մահճակալն է։ Շատ լավն է, բայց համար 5-ը ոնց որ է։ Ահա, այս էլ իմ համար 5-ն է։ Քո համար 5-ը։ Всё, այսին։ Ասել ես թե մի հատ հարցրու կողմնա, կողմը չետիկա կարելի չի։ Բարև ձեզ, բարի ախորժա, կանուշլնի, դավո։ Ինչ? Դավո։ Ուրախ եմ գուգջան, ասի։ Ապե, ասել ես սատանի մայլը քանդես բազես խաղում, ասել իջևան նույնիսկ։ Ինչ գիտես, ինչ կարաս անես, որ ինձ հաղթես, օրինակ մտնես իմ ուճախենի բունն ապե։ Դևի աշխարհն ենք հասել։ Հա, ցավը տանեմ, դևերնա գտալի մեր մոտ սանատորակը։ Կմենք։ Որ ես կուցավը տանեմ, ինչքան եմ քեզ մաս, ախտերը։ Ախպերս, ուրեմն ասիր ծանոթությանը խմեցինք, հա? Ծանոթությունը խմա։ Ես մենակ եք խմում, հələ մի Վայ րոպե։ համեցեք։ Բա ես։ Բարև ձեզ, բաժակ չունեք։ Ես սրանով կխմեմ։ Խնդիր չունեք, բայց մերն է տնականն է։ Սո, ես մենակ տնական եմ խմում։ Բայց Ո՞վ է սկսում երգել հիմա։ Vodka-կայա, Դուլավարովսկայա։ Молодец, зацюренная шока. Милка Джесс. И пишу тебе, моя родная. Вах, мама Джон, вот какая доля воровская. Ծաղկա ձորից ջուր բերեմ։ Գնում եմ սաղան մաքրելու, եկեք ինձ հետ իմ հետևից։ Երկնքից ընկավ 3 խնձոր, մեկը պատմողին, մեկը լսողին, մեկն էլ հեսա տեսնեմ ու եմ պատմում հաջորդ իմ հեքիաթը, տոց նույն հեքիաթը։ Մանուկին։ Գնանք խանգարենք։ Ուր է, ինչ են անում։ Խորովոցը, բանը, Բարի գալուս։ Բարի ողջույն, Մանուկ։ Կարելի է ձեզ մոտ համենալ։ Այո։ Շնորհակալություն։ Ես մեկ վարգյան գլխարկս դնեմ, պաշտոնապես գամ ձեզ մոտ։ Ահա։ Ես մեկ էսպես կանեմ Մոնղալը։ Մոնղալը։ Դեռ կրակը պատրաստվում է, հեսա շուտով արդեն աներ։ Աղձուկիկները։ Վայ, ինչ հետաքրքիր 3 ձուկ, հա։ Այո։ Միշտ դու ես պատրաստել, այսօր ես եմ պատրաստել, հուսով եմ։ Բայց ես գիտես ինչի զարմացա, որ 3 ձուկ։ Ես ուզում որտեվ քեզ պատմեմ 3։ Օ, 3 հրեշտակների պատմությունը։ Ահա։ Ուրեմն լինում է, չի լինում 3 հրեշտակ է լինում։ Մի հրեշտակը, ես մի քիչ լավ չեմ, պատասխանատու էր արևի համար։ Ահա։ Այս աղարը դες։ Հա։ Մյուս հրեշտակը պատասխանատու էր Ոչինչ, ոչ։ Սոսի։ Մյուս հրեշտակը պատասխանատու էր Ահա։ քամու համար։ Այն մյուս հրեշտակն էլ պատասխանատու էր անձրևի համար։ Մարդիկ ամեն օր բողոքում են, այս ինչ շոքա, կրակա, արևը խանգարում է, այս քամին մի կողմից է փչում։ Հա։ Լավ չի, ցուրտ է։ Վերջը մի մասն են մարդկանց ասում է, անձրևը լավ չի գալիս, սա թաց ամեն ինչ, կեղտոտ բան, եւ այլն։ Այս հրեշտակները ջղայնանում են, ասում են, դե ուրեմն տեսեք ինչ են կանում։ Մեկը արևն է բռնում ձեռքի մեջ, մյուսը քամին է վերցնում է մյուս ձեռքի մեջ, մեկն էլ անձրևն է պահում։ Ու մարդիկ ինչ են ելնում։ Լավ կարող խանգա մի քիչ հետո Մի րոպե։ Տես ձկները տրամադրվում են։
տես իմ պատմածի վրա մեղուն եկավ։ Բնության մի մասնիկ եկավ իմ պատմության վրա։ Բայց յանես Ուրեմն, երբ որ չեղավ էլ արև, չեղավ էլ քամի ու անձրև, մարդիկ սկսեցին մթության մեջ ապրել, չորության։ Յան կլինի միջև վերջը մենակ պատմես։ Նայ, հիմա տես հեսա մոտենում ենք տրամաբանական ավարտին։ Հա։ Ու իրանք մնացին նաև առանց քամու, իսկ քամին որ չեղավ, ուղղակի բոլոր գետերը կանգ առան եւ ձկները սատկեցին։ Հասկացար ինչ եմ ասում, չէ, սա չէ։ Ուրեմն ինչ է լինում։ Լինում է հետեւյալը, որ մարդիկ գնում են ներողություն են խնդրում 3 հրեշտակներից ու ասում են, որ մենք էլ կյանքում չենք բողոքի։ Ու հրեշտակներն ասում են, դե ուրեմն թող սա ձեզ դաս լինի, որ երբ տեսնեք արևը, նրան շնորհակալություն հայտնեք, որ շողշողում է ձեր գլխի վերևում։ Երբ գալիս է անձրևը, շնորհակալություն հայտնեք, որ բանը։ Իրապես շնորհակալություն հայտնեք, որ նա ջրում է ձեր բերքը։ Եվ շնորհակալություն հայտնեք քամուն, որ ձեր գետերը, նայ, տես տենտենից գետա, տես, մեջ գիտես ինչքան ձուկ կա, այս ձկները, այն գետից, որ այն գետը չվարարեր, ձուկ մեջ չեր լինի, այդ հրեշտակն է, հա, հասկացա, վերջ։ Այդքան ո՞։ Այո, շնորհակալության մասին էր այս պատմությունը։ Իսկ ես եկել եմ իմ խորին շնորհակալություն ամբողջ թիմի կողմից քեզ հայտնեմ նման արտակարգ չելենջի համար։ Ես վստահ եմ այս խորովածը ամենալավն է լինելու, մերսի։ Միանշանակ օգնելու բան կա։ Չէ։ Հաստատ։ Երանի չոլերն ընկնեի Անքունու անտերն նայի Սարի պես դարդ ունենայի Յարը չունենայի Ապրես շատ, ինձ թվում է Չէ, ասել ես դուրը մնացի այսօր։ Հա? Չէ։ Ես քո այստեղ կխմեմ, հենց չմտածես։ Երկու բաժակ էլ խմիր, այս մեկ մի հատ էլ խմես, հաստատ տունս քեզ եմ տալի ասել։ Ձև չկա, որովհետև տակիտակ այդտեղ պետք մնամ, որովհետև այսքան խմելուց հետո չեմ կարող։ Արուլի նախ բերես։ Հա, լավ։ Չեմ կարող ուրիշ տեղ։ Ոնց է աշխատում։ Как это работает? Չէ, գտել եմ։ Հանգիստ։ Աշխատանքը հանգիստ ասի։ Բարև ձեզ։ Կերած խմածները տանուշ լինի։ Միացեք մեզ։ Մեր ապերը արագ բան է ուզում ասի շուտ։ Արի։ Լավ բան է տեսես եղան։ Ապեր ջան, հələ արագ խոսքը տասա գնա, ես դե մի քիչ երկար եմ մնալու։ Ասի։ Դու ասա հետո ես։ Չէ։ Հա, ես է։ Հա։ Ժորժ, ոնց որ մեկին մոռացել ենք։ Եկեք հետս։ Ջան։ Մի հատ հեռախոսը արի ես ընտրեմ նկարը։ Բասենով նկար ուներ ես վերջերս, ահա։ Մի հատ կոմենտ։ Դե ինտերնետը նորմալ չի բռնում։ Ոչինչ կան։ Ինչ կա։ Դու աշխարհի որը ռադիոս ես, ես էլ չեմ ուզում ձեր կյանքում աշխատեմ։ Խնդրում եմ։ Ուրա կամերանից նկարում, հա։ Մենչ հոպարի, ես քեզ սիրում եմ։ Sorry։ Գորնա։ Sorry Գորնա, որն ախպերս ականջիցս ինչ ասում է։ Չէ, ինքը ասել էր, կասես հենց իրան որ գրեմ, տենց դրա համար եմ ասում, որ։ Խափում է։ Դու գիտես, որ ես երբեք չեմ խափում։ Լավ ասենց։ Այո։ Ու սրտիկ խնդրում եմ։ Սրտիկ։ Մի հատ էլ պաչիկ։ Սրտիկ պաչիկը դրա հետ ի՞նչ կապ։ Չգիտեմ, տենց է մտքովս անցել։ Այդ սրտիկն ու պաչիկն հետ վատ բաներ դու գրեցիր, մի հատ սրտիկ պաչիկ չեմ կարա ասել։ Հա, օքեյ, ինչ գույնի սրտիկ ես ուզում։ Կարա սենդվիչ էլ դնես սրտիկի հետ։ Հենա անցար։ Դեղին։ Դեղին։ Ինչ պաչիկ մի հատ։ Մի հատ էլ պաչիկ։ Էսի։ Հա։ Բանսանես կանգնում հետո աշխատում։ Բայց մի հատ բարձրաձայն են կամերայի մեջ ասա էլի։ Ասում եմ դու աշխարհի Մենչ, դու աշխարհի որի պրոդյուսերն ես, ես էլ չեմ ուզում կյանքում քո հետ աշխատեմ։ Տեսնում ես անշնորհակալ քրդի շներ, որ ասեցի այդ full house-ին վերջ տուր չէր հավատում։ Դե հիմա լե ապուբլիկավաց։ Մեծ ջան, բայց դու ջոգեր չէ ով է ասում։ Ապուբլիկավաց։ Ով որ ջնջելա մամազապոզա, ես քեզ սիրում եմ, կյանք։ Ծիրանի ծառից ծիտիկը ծրտես ծիրան ծախող ծովինար ծոցայի ծիտիկի ծերին։
Խզ։ Խզ ծափերի արժանի խզ։ 1-0։ Դո գնացի, լավ լրված եք, բայց Նստի, բաց նստի։ Ой, Яник. Я не слабный. Привет. Ой, славный. Արիներ սանցի։ Ես ուզում եմ մի կենաց ասել, բայց մի պատմության տեսքով։ Ձեզ կխնդրեմ ամենայն համբերությամբ լսել, բավականին կարճ պատմություն է, բայց շատ Ոչ։ Այո, շատ օգտակար եւ պիտանի։ Ուրեմն լինում են չեն լինում 3 հրեշտակներ են լինում։ Մի հրեշտակը արևի պատասխանատուն էր, մյուսը անձրևի պատասխանատուն էր, մյուսը քամու պատասխանատուն էր։ Այս մարդիկ, ովքեր որ ապրում են երկրի երեսին, բողոքում էին ամեն օր արևից, անձրևից, քամուց, ասում էին դե լավ է, էլի շոկ է, չենք կարող աշխատենք, քամիա մրսում ենք, անձրևա գալիս, սաղ ջուրանում ցեխ ա լինում։ Այս հրեշտակները մի օր հավաքվում են ու ասում են սպասեք, ուրեմն սենց ենք անում։ Մի հրեշտակը իր ափի մեջ պահում է արևը, մյուսը քամին, մյուսն էլ անձրևը։ Երբ որ պահում է արևը, մութն է անգնում երկրի երեսին։ Ու մարդիկ մթության մեջ մոլորվում են ու չեն կարող գտնել իրանց տունը։ Չէ, սուսնա։ Երբ, բայ քեզ է ետի պիտի պատմի, գիտես, սպասի, հա։ Երբ մյուս հրեշտակը Չէ, սպասի, չեմ խմել։ Երբ մյուս հրեշտակը պահում է անձրևը, բոլոր դաշտերը չորանում են ու բերքն էլ է չորանում, մարդիկ սնունդ չեն ունենում։ Երբ այն մյուս հրեշտակը պահում է քամին, բոլոր գետերը կանգ են առնում ու ձկներն էլ սատկում են գետերի մեջ։ Մարդիկ օրեր շարունակ լացում են, հետո գնում են հրեշտակների մոտ ներողություն խնդրելու։ Հրեշտակներն էլ ասում են, ուրեմն ձեզ սրանից հետո դաս լինի։ Երբ տեսնում եք արևը, շնորհակալ եղեք, որ շողում է ձեր գլխի վերևում։ Շնորհակալ եղեք անձրևի համար, ով պատասխանատու է ձեր բերքի համար, եւ քամուն, ով միշտ կվարարի գետը, որի մեջ միշտ կլողան ձկները։ Այնպես որ եկեք միշտ շնորհակալ լինենք ու կենացնել առաջին հերթին, ասենք շնորհակալություն Աստծուն մեր ազգին պահապան լինելու համար։ Мы сейчас познакомимся, и я их сейчас короную. Տանում ես Զավոյին։ Գնացինք։ Ես գիտեմ իմ տանջանքների մասին, դրա համար գնացինք։ Դու շատ Բարապետ։ բարապետ։ Քեզ вообще չի սազում, Բայց ես գնացինք։ Ամերիկա սպասում ապերգյո։ Դու գնացեք, ես եկա։ շեն կացեք։ Օբեկոնցիաներն ասել։ Խմենք խաղոր տանեմ։ Գնում ենք քեզ Ես հագցնենք։ լսնեմ դու խմի։ Իմ տեխնիկական անձնակազմի կենացա։ Այո։ Ես աշկից եկել եք օգնեք իրան։ Ես անշուշտ նրանք օգնում։ Это что за колдунья? Нет, я Барри Перри. Барри Перри. Барри Перри, да. Բարի Պերի, Կետի Պերի։ Լսի, ինձ չխանգարես, հա, ես գործ ունեմ անում։ Ես քեզ բացարձակ չեմ խանգարելու։ Լուրջ եմ ասում, Յանա։ Ան, ընկերուհի վեր կաց, չելենջ ա եկե։ Հարփել ես աղջի։ Կողը գիտեք երկու բաժակից հարփող եմ։ Անենց գրադուս ունեմ, տնաշեն գնացինք։ Յանա Յանտուր։ Յանա Յանտուր։ Բայ, կրոլիկներ մրեն կանգնեն։ Մարգարիտա, Վայ, չի կարես։ դու օրինակ սիրում ես, չէ, արևը։ Շատ։ Սիրում ես Իհարկե, անձրևը։ այո։ Ու այն ամենը ինչ կապված է բնության Այսօր հետ։ թափում։ Այդ է տապի դուսը։ Ստեղ։ Եկուզ է Արտուրիկա հետո գաք ստան։ Ինչ չէ գործանի։ Տանեք ուրիշ տեղ գործանի։ Ստե անի։ Так, ես որտեղ եմ թափում։ Յանա խանգարում։ Ես չեմ։ Յանա նեբես։ Ես ուզում ես գամ քեզ օգնեմ։ Եվ քամու համար։ Յանա մի քիչ արագ պատմի, որովհետև ժամը դրած։ Լսի, ուրեմն մարդիկ ովքեր Չէ, արխեն գործ տարա։ Չէ, ժամը դրած վրես։ Մարդիկ ովքեր որ լսում ես։ Հա։ Մարդիկ ովքեր Հայ, այսօր երեք հրեշտակների մասին ամեն օր բողոքում էին, որ ինչ վառ արև է։ Վառում է իրան, շոկ է, չեն կարող ապրեն։ Որտեղ իրանց ուտելիքները, չի։ Մի քիչ հեռու տապի դու։ Հա, չեն կարող ապրեն, աշխատեն, բան անեն։ Հա, մեկ էլ բանը։ Մի իմաստներ մարդկաց բողոքում անձրևից, որ
անձրև է գալիս, չեն կարողանում գործ անեն, Լավ է, քեզ սաղ աղջիկ է։ թրջվում է, ցեխ է լինում։ Всё это очень интересно, բայց ինձ վրա լուրջ ժամ ա դրած, Յանա։ Ինչ ա լինում, որ Յանա ջան, յանտուր։ Գիտես ինչ ա լինում, բայց որ Վաու, էս ինչ ա։ այդ որ մի ասեք ինձ էլ չի լսվի։ Մի հատ Ձենից հետո։ լսի մի հրեշտակը, որ արևը պահում է։ Մարգարիտա լսում ես։ Մի հրեշտակը, որ արևը պահում է։ Ահա, լսում շարունակի։ Մութն է ընկնում, ու մարդիկ մթության մեջ չեն կարողանում ճամփա տեսնել ու մոլորվում են։ Մյուս հրեշտակը պահում է Ոչ միայն ավելով անձրևը։ եմ անում, այլ նաև իմ վերխով։ Անձրևն է պահում մյուս հրեշտակը։ Ուй, Ինչ եղավ։ Տեղումները վրա տուր։ տակ, տակ։ Հաղթած Ներողություն եմ խնդրում ես։ Վերջացրեցի ես։ Ներողություն են խնդրում, ու հրեշտակները ասում են, դե ուրեմն սրանից հետո թող ձեզ համար դաս լինի, որ երբ որ արև Вы տեսնեք, меня сказки рассказывают, понимаете, да, о чем речь вообще? Ты меня слышишь? Красиво жить не запретишь. Да. Երբ որ արև եք տեսնում, շնորհակալություն հայտնեք, որ այն շողում է ձեր գլխի վերևում։ Երբ որ անձրև է գալիս, շնորհակալություն հայտնեք, որ Такая милая сказка. ջրում է ձեր բերքը, եւ շնորհակալություն հայտնեք, քամուն, որ ձեր գետերը վարարում են եւ դուք ունենում եք միշտ թարմ ձուկ։ Կարեց։ Հանգած մի մութ գիշեր հանգիստդ կորցնես նա քեզ չի Ով ում չի տա, Լիա ջան, ով ում չի տալու։ Մի հատ ինչ ես դարդոտվել, մի հատ լսու իրաց։ չի տա Это էական չի вообще։ Привет։ Привет Կսացի, ոչ ես երկը պտի երկեր, ոչ ես հենց պտի խմեր, պտի լսեիր վրետ, գնանք։ Չելենջը ուրիշ է, գնանք։ գնացի Գնացինք։ Ահա, նայ, մեր բարև ձեզ։ Մեր հյուրերն էլ լցնում են, Թայլաթի մայի վրա հաստատ խմելու են։ Լցրեք, սիրելի հայրենակիցներ, որովհետև այն երգը, որը որ հիմա երգելու եմ, մեր բոլորիս պատվի համար է, հայերի։ Աշխարհ սարսեց հայի ահը Ջան, մորացա Կարաս թափես։ Գետին ընկավ թուրքի գահը Պատմեմ ձեզ Թալյաթի մահը Ոմա Հետո Գերջը Գիդիլիկ Խողով Անուշ, անուշ Խողով Անուշ, անուշ խողով Դաշնակցություն ժողով արեց Ջան Թալյաթին մահ որոշեց Պատմեմ ձեզ Թալյաթի մահը Գիտինից Աբա Գիտինից խողովացնանուշ Անուշ, խողովացնանուշ Էй Ապրես կյանք, ապրես, լուրջ արի, ապրես Այն դարակը մի հատ կմաքրես փոշիներով, միջև ես հետ գամ։ Ինչքան ժամանակ է քեզ պետք։ Մի օր Չէ, Целая вечность մի օրը շատ է։ 5 րոպե երևի։ Որպես տնավարի աղջիկ, գեղի աղջիկ։ Ջուղի, իսկական ջուղի աղջիկ։ Այդ ջուղի աղջիկը տենց են ուղղակի։ Սապոգները պետք է փոխեն գրեզինի աղցնենք, որ այս ցեխերի մեջ հեշտ մանգասեն։ Այդ դարակները բացի մեջն էլ մաքրենք։ Վերևինն է, հատկապես վերևինը բացի, մեջը Հատկապես վերևինը նենց եմ մաքրելու Դակ տեսնեք, ասեք մեբել է փոխել է 2 րոպեից գամ ստուդիա 2 րոպե չէ, 2 րոպեն քիչ է Գոնե մի 10 րոպեից Հետո, հա Ուրեմն պահում են անձրևը, արևը ու քամին Այս մարդիկ մնում են առանց ջրի, առանց անձրևի, առանց արևի Ու գիտես ինչ է լինում Այ մերնում են
խոսքը ինքը։ Ծիրանուշ։ Ծիրանուշ։ Հիմա դու խիչը պրծար քո հեքիաթը։ Հալավ սուսեք ժողովուրդ, ես եմ հարբած։ Ասма мистер Пропер, когда был, я не мой пол. Ты это снимал? Нет, Я снимал. Ты это снимал? Я снимал, конечно. Ты серьезно снимал? Ты... Нет, это была не Маргарита. Это какая-то другая девчонка пришла, сказала, ушла. Что որոչել ես ակցիան։ Բայ։ Ինչ եմ գրում։ Հատես վերջերս խնդրում եմ։ Ինչ ես կոմերտիվն ես մոտ ինչ նայում։ Մենք ես քո համար գժվում եմ։ Ուզում եմ, որ միշտ լինենք իրարը, դե իմ կողմից սրտիկ ու պաչիկ խնդրում եմ, ու սենց մի հատ ընտանիքի Սես լավա։ Ուրեմն գրել եմ, ասեմ ինչ եմ գրել։ Այո։ Մենք ես քո համար Կամերայի մեջ կասես։ Մենք ես քո համար գժվում եմ, ուզում եմ որ միշտ լինենք իրար հետ։ Ոչ ավել, ոչ պակաս Երազանք ես որ կաս You gonna miss me when I'm gone. You gonna miss me by my hair. You gonna miss me everywhere. You gonna miss me when I'm gone. Չեմ հավատում։ Անգել ենք պետք է քաշեն։ Իսկականից ես ասում հիմա։ Այո, Okay։ Իսկ ես դուր է գալիս այս process-ը։ այո։ Դու սիրում ես իրան։ Նա իմ տիրուհին է։ Մենք ուզեք Թուզը կգեղեցկացնի աշխարհը։ Ուզը կփրկի աշխարհը, ոչ թե կներեք։ Լուրջ ես ասում հիմա սա։ Մի հատ կամացած եք խնդրում։ Հիմա իսկականից լուրջ ես ամեն ինչ ասում։ Ջեսոտից։ Իսկականից։ Դիմացինը ո՞վ է կաղը։ Հա։ Իմ տիրուհին է։ Հա, տիրուհին։ Նաթելան։ Լափելա։ Նաթելա։ Ինչ կուզեի։ Ժորք մեր մասնակիցները խմած են, նաթելա բան, տենց խարբան են լսում։ Փուլիկ ավազիտ այդ տղա։ Նորաստեղծ ռադիոտեխնիկա վերջին ճիշտն է։ Դու արուն ես լացում։ Չէ։ Արաղ եմ լացում։ Իդեջան էսա իրավ, այս հոփարարնելն է իրավ չելենջը։ Չէ։ Չէ, բավարն է։ Կոկտեյլ պիտի սարքի ձեզ համար։ Հազար ներողություն, որ ես ստրուկս ոչ մի բանս ձեզ հարց եմ տալիս։ Ներողություն։ Միգուցե անցնեք ձեր աշխատանքին ստրուկ։ Բայց ստրուկի ոչնչություն ես ձեր փոխարեն այսպես եմ։ Ու նայք բոթասները։ Սաբրիմենի ստրուկա։ Դավիթ, քո այս տեսքը չի բավարարում ինձ հանգստությունները։ Որովհետև դու անբավարար ես, Լիդիա։ Նաթելա։ Բարձր եմ ասել, կյանքս չլսեցիր, չէ։ Ասա, ինչ պիտի անի։ Մի գտալ դարձին, խնդրում եմ։ Հանուն տիրուհու։ Միջև վերջ։ Կամերա, ես քեզ կօգնեմ այս կարում ես կուլ տաս, նորմալ ամեն ինչ։ Ինչ ես ասում, չեմ հասկանում։ Չեմ ասում։ Բայց մի էլ թքի։ Ինչա կատարվում հետդ։ Ամեն ինչ նորմալ է։ Սիրտդ լցվել է։ Տիրուհուդ համար պատրաստ ես ամեն ինչի։ Ջուր է պետք, որ պետք է խմեմ։ Իսկ ստեղ ջուր չի կարելի ոնց հասկացա։ Ես սենց մաքրեմ։ Նորմալ է ամեն ինչ։ Ինչ անեմ քո համար։ Ուշի բան։ Չեմ հավատում, դու հարբած ես։ Ոչ։ Չկա սենց բան ժողովուրդ, լուրջ եմ ասում։ Լուբոյ չելենջ նայեք կարիցայով։ Առանց ջուր չեն կարում շարունակեն։ Հիմա դու լուրջ ես խոսում։ Հա։ Փորձենք ուրիշի։ Նա կամերու։ Վայ, լավ, հերիք է այդ չէ։ Կամ կվարվեմ։
Ես խալը։ Մարդդ բան եմ խոսում գալի։ Մարդդ խոսպես մարդդ խոսա ուրեմն։ Գորրաս, գորրաս։ Հələ սավ տվեք, էլի ինչ արել ջան։ Արի։ Խնդրում եմ իմ ֆակտորն ասեմ։ Դավ իմ ֆակտորն ասեմ։ Դավ։ Ախր ինչ արել։ Լավ չես անում, արի հենց ուրիշներ ասեմ որ լավ։ Երեխեք մի վարկյան։ Մի վարկյան։ Դու մի խոսա, դու ինձ չասես։ Երեխեք խնդրում եմ, երեխեք իմ ֆակտորը չի աշխատում, չեմ հասկանում։ Ապե, Իմ ֆակտորը չի աշխատում։ Լսի, Երևանում կխոսամ, այ ես։ Երեխեք իմ ֆակտորը չի աշխատում, գորկյան։ Դեմի գորրա բանես։ Ձեր գորրում են գեր հանգիստ եմ ասում։ Գորրանս դու չգիտես։ Երեխեք ջան Ես խնդրում։ մի դու գորրում ես դավը։ Դա լավ չի։ Արանգեր ես անի խաթր հիմա բան չեմ անում։ Ինչ պիտի անես։ Լիքը բան կա։ Հələ արա։ Հա, պրոստը չեմ անում։ Արա հələ։ Կանքս ինչ աղել մերն եմ ջան։ Երեխեք կլինի մի հատ։ Երեխեք խնդրում եմ, էսի։ Մի հատ կջոգես խոսքի ում ես խոսում կամ։ Արագեր դու ջոգի ում ես խոսում։ Դե մի արի նիրյատվի խոսակցության մեջ խոսում։ Խնդրում եմ կյանք։ Ինչ է։ Արագե, արիստել։ Արի։ Թող լի։ Հանա բազմիած սպասի։ Ասա։ Դու ոնց որ այն պովերներից ես, ով Միշլենսկի աստղ ունի ու հիմա պետք է կարծիքը ասի։ Հիմա դու ուզում ես ասես, որ դու առաջի անգամ ես սարքում։ Այո, Չեմ հավատում։ համոբա։ Դες Համուվա լուրջ եմ ասում համուվա։ անուշ։ Բայց իմ ասելը հեչ, երեխեքինն է մեջ։ Իմ համար ընկիր է։ Սոս չի է կարևոր։ Կարևորը քո կարծիքն է, Անի ջան։ Ընտիր է ման, լուրջ։ Անուշ, շատ ուրախ եմ, որ հավանեց։ Ձուկը երբ է լինում։ Ձուկը 3 րոպեից արդեն պատրաստ։ Վերջում դրեցի ձուկը։ Այո։ Դե ձուկը ինձ հուշեցին, որ 7 րոպեում է պատրաստվում։ Դրա համար Ձուկը շատ աղ է ուտում, գիտես, չէ՞։ Լավ աղի արել ես։ Իմ համով եմ արել, բայց հուսով եմ լավ կլինի։ Всё։ Ուզում եմ ես քաշեմ։ Դավայ։ Давай։ Մեկ։ Սևն ու սպիտակն են, ժողովուրդ։ Սևն ու սպիտակն են։ Եկեք։ Yes։ Հերենայք։ Գիշերը չի հերիքի, մեզը չի հերիքի, գիշերը չի հերիքի, մեզը չի հերիքի, գիշերը չի հերիքի, մեզը չի հերիքի, գիշերը իրան չի հերիքելու ժողովուրդ, գիշերը չի հերիքի, գիշերը չի հերիքում, մեզը չի հերիքում։ Հոբա։ Տեսեք, սա դիզայներական աշխատանք է, որը արել է լեգենդար դիզայներ Մանուկ Ալեքսանդր։ Ով է շաբաշը տալի։ Շաբաշը ողջ չկա։ Ողջ չունեք է։ Այո։ Էս էլ են կողմից կդնենք։ Այո։ Երեխեք, խնդրում եմ ձեռք բարձրացրեն այն մարդիկ, ովքեր հավանեցին մատուցումը Մանուկի, որը իմիջիայլոց առաջին անգամ էր։ Գոր։ Մալացի։ Տես Անի ջան։ Okay, հիմա հաջորդ հարցը։ Հա։ Ով հավանեց համը, որը իմիջիայլոց եւս մեկ անգամ Մանուկը առաջին անգամ էր պատրաստում երեխեք։ Հաշվի առնենք։ Մանուկ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 հոգուց, ես էլ 10, 10-ից 10, ապրես, շնորհավոր։ Աստված ինձ մի ճամփորդում, ուրիշ բաներ խնդրում եմ ես, ախ եկատուր, մախտի զրները մի փակի,
գրված օրենք է Տասը մեկին արջը տեղում է, ամեն ինչ նորմալ է, ոչ մի վտանգավոր բան չեմ նկատում։ Ինչ արդ, ժամնա, հելանք։ Հա, օքեյ։ Մերսի աղբերս։ Այդ ձեռը տուրիշ ու։ Դավիթ, ես բայց սկսած ձեն հանելու իրավունք չունես, գնաց։ Ամեն ինչ գնմանեց ոնց որ պլանավորել ենք։ Ձայն հանելու հնարավորություն չունես, եթե ձայն հանեցիր, պարտվելու ես դավ։ Լավ ես։ Արդեն կարաս խոսաս, լավ ես։ Հաստատ։ Մենակ սարեր, չորեր, ձորեր, եկիչ։ Հա։ Դավ, հիմա ունես երկու տարբերակ ընտրելու քո չելենջի։ Մի տարբերակը այն է, որ քեզ գցում են ջուրը, բայց էս չէ։ Էս շատ սենց է։ Երկրորդ տարբերակը դու պարտվում ես ու վաղը առանց հեռախոս, առանց որևէ ֆինանսական օգնության հասնում ես ոտքով կամ քո միջոցներով Երևան։ Ունես առաջինը։ Երդվում եմ, ես երկրորդն եմ ընտրելու։ Հաստատ լավ ես մտածել։ Ես քեզ սիրում եմ։ Հոփ, ես ինքս, թող։ Մի րոպե ժողովուրդ, եթե ուզում ա, թող ինքն էլ մտնի։ Դավ, բայց հաստատ պատրաստ ես։ Մի հատ ինձ նայ։ Հաստատ։ Թմովը։ Գնա։ Դավ, դե քեզ լավ ժամանց։ Ժողովուրդ գնացինք։ Վարդան ջան, լավ եք։ Լավ ենք անիջը։ Մոտենանք, տեսնենք կատարել է աշխատանքը, թե չէ։ Դե լավ էլ աշխատեմ։ Հա։ Հա։ Այսինքն ձեր բոլոր հանձնարարությունները արդեն կատարել է, հա։ Գոհեք։ Գոհենք, շնորհակալ ենք։ Մակ։ Ոնց ես։ Հերիկա։ Հերիկա։ Հա, մաքրեցի։ Հարը մաշում է հերիկա, ինքան մաքրի մաշել է։ Մակ, քո կարծիքով գոհ են քեզանից։ Գոհեք ինձանից։ Այ իհարկե գոհ, հերիկա։ Հա, հոգնել ես, բայց կուզեիր մեր հետ սենց ուրախ ժամանակ անցկացնեիր։ Սենց ուրախ։ Okay։ Գորը ոնց որ փախած է ման գալիս ինձանից։
Дорогой. Ո՞նց ես կյանք։ Ծվրվել էի որ չգաս։ Ես տենց էլ հասկացա։ Լավ է, ամեն ինչ զարյատկա ունես։ Հա։ Մեր աֆրիկյան Դավոյի շուտ ասելիքը հիշում ես։ Հա։ Խնդրում եմ Նազոյին մի հատ կոմենտ անենք էլի։ Այդ շուտ ասելուկը։ Ոնց էր Իրանի ծառից դիկը ծերտեց Իրան ծախող Ծիրան ծախող Իրանի ծառից դիկը ծերտեց Իրան ծախող Սովինար Ճոճայի Լավա Պաչիկ, սրտիկ Պաչիկի սրտիկը մոտ միշտ կա Ու մի հատ էլ հարց շուտ տեսնենք ոնց է Նազոն Նազջան լավ ես Ես թվում է պիտի պատասխանի ինքը Ինչի՞։ Չեք ճանաչում իրար։ Ճանաչում ենք, բայց ոսկի եսի բարևի ձևա։ Հեն երեխեք լինում, հա։ Լինում է։ Բայց չգիտեն, որ մեկ-մեկ էլ չի լինում։ Եկավ ինձ հասավ, նոր դառավ փումփուլիկ, սաղի վրեն Կավկասկի եսի ինչ է, իմ վրեն փումփուլիկա դառը։ Ինչերից է կյանքն ուրախ է, Աբրուստը ձրի, ես պարի դրությամբ։